Владимир Путин и Хераверов Еркория Паштунакана и Цовруссастани Дашницюном Гатневого Хаястани Ханрапетутян Нахага Сер Сарксяна Мартитас Нехингин Юрен Калвец Москва и Хайкакан Екерецу Арашнортаранум. Темакал Арашнортер Езрас Архиепископус Нерсисяна Хокевор Даси Урекцутян Нахагахин Ев Урекцов Патриакутян Антамнерин Дима Волец Хамалири Муткимор. Բարևողջունի եւ օրնության խոսքից հետո հյուրերն այցելեցին Սուրբ Պայծառակերպություն Մայրտաճար, որտեղ մոմ վառեցին եւ միասնաբար աղոթքի կանգնեցին հնդածս առավոտյան ժամերգության։ Եզրասրբազանը նախագահին պատմեց եկեղեցու հանդիսավոր բացումից ու օծումից ի վեր կատարված աշխատանքների մասին, որոնց շնորհիվ Մայրտաճարն ու համալիրն առավել բարեզարդվել ու գեղեցկացել են։ Առաջնորդարանում մասնավոր զրույցից հետո կատարվեց նվերների փոխանակում։ Նախագահ Սերժ Սարգսյանը սրբազան հորը նվիրեց Էջմիածնի ժառանգությունը շարքի հուշադրամներ։ Ի հիշատակացի, թեմակալ առաջնորդը նախագահին ընծայաբերեց Հիսուս Քրիստոսի սրբապատկերը։